Լսում են այս խոսքս։ Չեք ճանաչում։ Չէ։ Շատ ուշադիր լսի, որովհետև Փաշինյանը ինքնափոխելու բացառիկ կարողություն ունի խոսքերից։ Չեք ճանաչում եւ չգիտեք ով է։ Չէ։ Այն մարզպետը ասել է Ռաֆի Հովհաննիսյանը ով է, որ ես իրեն պատասխանեմ։ Ես հասկանում եմ, թե ինչպես են խոչընդոտում, ինչպես են վախացնում մարդկանց։ Ռաֆիկ Հովհաննիսյան տղա է տենց։ Գեղարքունիքի մարզը, որ ինձ համար նաև անձնական նկատառումներով հրաշալի մարզ է, գիտեմ ինչ նորմալ տղամարդիկ են ապրում բան ուներ, թեկնածու ուներ, ուժեղ այսօր կարողացել են մարդկանց վախացնել։ Էնենց ստից ստից Կարողացել են խոչընդոտել, որպեսզի մարդիկ չգան չլսեն։ Որովհետև պիտի ասենք, որ վիճակագրական տվյալներով ամենաշատ արտագաղթած մարդիկ Գեղարքունիքի մարզում։ Դուք համենայն դեպս ընտրել եք Ռաֆի Հովհաննիսյանին։ Իշխանությունների արածի պատճառով Էսի է Ռաֆի Հովհաննիսյանը խոսում։ Չէ, Ռուբեն Հակոբյանն է։ Ռուսաստաններ են շենացնում։ Նմանություն է։ Նման է։ Վայ, սաղ մեն մեր գեղացիները, մեն մեր հենց ամենաշատ մասնակցությունը եղել է հենց Մի 10 րոպեից Գեղարքունիքի մարզում։